Have you ever noticed any attraction towards you from the victim? Դուք երբևէ զգացել եք զգացմունքներ Աննայի կողմից ձեր հանդեպ? Բարև ձեզ. Բարև. Ինչ-որ մի բան կցանկանաք? Վայրակ եք ցանկանում։ Ինչ կուզեք, թեյ, սուրճ։ Դուք ուշակի։ Ինչ կարա ցանկանա տղամարդը, ում կինը տանը չի, ինքն էլ մենակա միած սիրուն աղջկա այդ նույն տարածքում։ Չի հասկացա։ Ուզում նայեմ աչքերիդ մեջ ու ես հասկանում եմ։ Ինչ որ պետքա դուք ասեք, ես ամեն ինչ կպատասխանեմ։ Ուզում հասկանամ դու իմ ասացները չես անում, թե չես հիշում։ Չեմ հասկանում ինչի մասին եք խոսում։ Ես քեզ ասել էի, որ Լիան տանը չի լինում, դու կարաս իմ հետ դուրով խոսաս։ Ինչի՞ չես անում նրանց, ոնց ես եմ ուզում։ Չգիտ եմ։ Դու չես ուզում, չէ՞, որ ես մտածեմ, որ դու ինչ ես տիպում, որ ես մտածեմ, որ դու անկարգ ես։ Չգիտեմ։ Այ, աղջիկներ, աղջիկներ, ինչքան քիչ բան է պետք երջանիկ լինելու համար։ Երկու հատ շոյող խոսք, մի հատ էլ քաղցր համբույր։ Ինչ ես պատրաստել ես ուտելու։ Ձեր մենք տանը մենակ ենք։ Քո սիրած Ժուլիան։ Հայ Ջանկուս։ Հայ։ Լավ ես։ Լավ դու։ Հայ Աննա ջան։ Ինչ բան պատրաստել ես։ Հա քո ձեր սիրած ուտեստը։ Լավ, ես գնամ բլոգան կանտում եմ գնում։ Ոչ, պարոն դատավոր, մեր հարաբերությունները միշտ եղել ու մնացել են գործատու ու աշխատող հարթության վրա։ Ժողովուրդ վաղը Վարդանի բարեկամներին չտանենք Սանտա Մոնիկա։ Չէ, էլի, արի գնանք Բեվելի Հիլս, որովհետև ես էլ առնելու բաներ ունեմ։ Վարդան մի հատ կնայեց բարեկամներդ ինչ եղան։ Թե հասա, որ չէր կարողանում առանց երեխա գայր, չգայր։ Պայմանները ստիպեցին։ Դե, ես հո դա նկատի չունեի, ես նկատի ունեի վատա, որ երեխոն վիզա չեմ տվել։ Մելան հիմա կգա։ Արի խմենք Ալեքսյան։ Վարդան ջան, ես էլ խմենք ու դուրս գանք մենք, չէ՞։ Գնանք։ Գնանք, թող Ռոմեո ու Ջուլիետը հանգստանան մի քիչ։ Ռոբերտ։ Բա Սոկրատիկ, մենք էլ ենք Ռոմեո ու Ջուլիետել, ի՞նչ են ասում որ պես։ Համել ի՞նչ վատ Ռոմեո ու Ջուլիետ եք, որ դուք շատ հազվադեպ զույգ եք ձեր կենացը։ Այո, ձեր անխախ սիրո կենացը։ Շնորհակալություն։ Ձեր կենացը։ Ես կբերեմ քո երեխան Ամերիկա։ Վարդան ջան, ուրեմն ոնց պայմանավորվեցի։ Ես դեռ նստած եմ, մեր գրոպեր կնստեք գնանք։ Գնանք վաղը, ոնց պայմանավորվել ենք, տանում ենք Ալեքսին ու Բելային Ամերիկայի ծանոթացնենք։ Շնորհակալ եմ շատ, բայց Ամերիկայի հետ դեռ կհասցնենք ծանոթանանք։ Ես հիմա սպասում եմ Բելան իրեն լավ զգա, հետո որոշենք։ Ամեն ինչ լավ է լինելու, մի մտածիր։ Իսկ դու ոնց որ մի քիչ հատ ես խմել սրափը։ Նարդուսիկս ոնց ասում, ուրեմն տենց է։ Մենք գնանք, հա։ Շատ շնորհակալություն։ Գնացինք, հա, հա, հոպ Նարդուսիկ, Բելային կբարևեք, կասեք հաջող։ Անպայման կասենք։ Ստացություն։ Գնացինք, ստացություն։ Գնա, գնա Բելայի մոտ։
ինչներ։ Մամայի մորքուրի դեկոր թորը։ Աստված եմ, ոչ հարգանքն եմ, ոչ ամոթ, փոխարինը կարող ես սեղանը հավաքեմ, գնացի այնտեղ հիստերիաներ ասարքում։ Ստրեսի մեջ չէ։ Թող երեխուն չթողեր, կա ստրեսի մեջ չէ լինի։ Լավ է լինի։ Կինա նոր ա եկել, ոչ որ ասում ես երեխուն փողել եկել ա։ Աստված եմ, ինձ ուշտուր, որ ես դիմանամ ես նաց ու կոցի։ Լմի արդեց հիշի։ Որ նոր է երեկ է ոնց էր մամայիտ կարոտում, հլիշի։ Հա, բայց եսպիսի հիստերիաներ չէի սարքում։ Գնա, գնա տես ջուլետ իրան հսպանի խայտ առապ լինենք։ Ախ կալ կատո ես, ինչքան ես Ռոբերտ ապերին կարոտ է, որ է կարոս որստեղ։ Չախ կալ կատոտ կեզ միշտ կարոտում ա ու հիշում ա, ասա դու ինձ չմորանաս։ Ասում ես իմ համար Վիկտորիա Սիքրետի գիֆտ կարտ ես արել։ Այ հորս արել, Մագուլիկ կորցրել եմ այդ կարտը, բայց անքո համար մատ լավն է եկնած գեստ ես առնում, որ Ռոբերտը հանիակից էդ։ Ատամներով ես հանելու, թե շուրթերով էդ։ Ինչով ուզես։ Ուրեմն, հենց վաղը էդ ներկնած գեստին վրայից կհանես։ Հա, Մագուլ, դու ես ինչ դուխով աղջիկ ես, չես վախում, որ կաղձուկի կստենա։ Ես հիմա քեզ այնքան հեռու եմ տանելու, որ քեզ ոչ ոք չի գտնի։ Ես 7-ից 8 րոպե ունեմ, դու սնակ է սիգարետ ծխել։ Կհասցնենք։ Ես քեզ խնդրում եմ, դու ես պահվածքը ոչ մի լավ բան չես արել, մենակ չհասնելու ես ամեջ, այդ երեխան իմ երեխեն է լավ։ Ալեքս, Ալեքս, սուս մնա, Ալեքս, այդ իմ երեխենը ոչ մի չի կարատուլ չտավոր, ես եմ հանգստացի, Վարդան ջան, ուղղակի շատ վատ վիճակում եմ ենք։ Ոնց խնդրում եմ, ինձ գումար կտաս, ես կգնամ
Ես հիմա գնում եմ։ Համուստում թե որոշում կկայացնենք, ես տեղով կգա։ Արդեն ճանկանել ես։ Մենք լսիք ու ինչ ասում։ Հանգստացի, դու քո այս պահվածքով ոչ մի լավ բան չես անելու։ Ամեն ինչ մենակ փչացնելու ես, հանգստացի։ Ամեն ինչ փչացավ է Վարդյանից, երբ մենք եկանք Ամերիկա։ Ես ատում եմ ես Ամերիկան։ Բորոնդուկ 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 լսել ես գրգռված արջինջ ձենանում Բորոնդուկ Այ եթե մի քիչ չեկար զրկվելու ես արջ մեղրից Իսկականից հացկեր երկր ճանապարհից հաստատ օգնել ես Ես ինչ օգտատարամել քեզ եմ Բորոնդուկ Այ քո ամեն ինչ Գինսա երեխայիս մայրն է Օգտատար իր հանդեպ չեն նմում հանդեպ լինում Չէ Չոր Եկեք խմենք եւ welcome ասենք հա իրան Ես գնում Ալեքս։ Գնում եմ Վարդանին ասեմ, որ մենք մնում ենք։ Որ ես ամեն ինչը քո հոգեվիճակի պորտկումն էր։ Դու իրավունք չունես իմ երեխուցին ցայլ պահես։ Մենք կգնանք Երևան կաշխատենք ու կվերադարձնենք գումարները տոմսերի։ Եթե ես Երևանում կարողանայի աշխատել, ընտանիքիս մասին հոգտանել, ինչի եկա Ամերիկա, ինչի երեխուս մենակ թողեցի ու եկա։ Ալեքս, ես շնչահեղձ եմ լինում առանց իմ երեխու։ Բայց ինչի է քեզ թվում, որ ես առանց իմ երեխու կարողանում եմ ստեղ ապրել։ Ինչի է քեզ թվում, որ իմ սիրտը քարից է։ Կամ ես վատ ծնող եմ, կամ չեմ կարոտում, ես էլ եմ խեղդվում է, ես է, բայց մենք պետք է ուժեղ լինենք, պետք է պայքարենք մեր երեխու լավ ապագայի համար։ Ալեքս, ես շատ եմ կարոտում։ Ես կեզ խնդրում եմ, մի թուլացի, ես էլ եմ թուլանում։ Մենք պետք է ուժեղ լինենք, որ կարողանանք հաղթահարել այս ամեն ինչը, խնդրում եմ քեզ։ Կն-
Ձեր ես ուղղակի շատ եմ կարոտում։ Ես իմ սիգարետը ծխեցի, պետք գնամ։ Մեղանում ես։ Պատասխանները եկել են։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ դուք պետք է երկարատև բուժման կուրսեր անցնեք։ Գերմանիայում ես լավ բժիշկ գիտեմ։ Տվյալները կփոխանցեմ, դուք փորձեք կապնվել և անպայման անցեք իր մոտ։ Ներեցեք բժշկուհի, ձեր դուքը ում էր ուղված։ Դուքը ուղված էր ձեր կնոջը։ Ցավոք սրտի ձեր մասին եմ խոսում։ Ձեր ամուսնու մոտ ամեն ինչ կարգին է։ Խնդիրները միայն ձեզ մոտ են։ Գործ ունեմ հետդ։
Ասա։ Հասկացար դու լիա ինչին ես պետք։ Ինչին է գիտեմ, ուրիշ բան եմ ուզում հասկանամ։ Մեր պայմանավորվածությունը ուժի մեջ է, ինձ քո ծառայությունն է պետք։ Ինչ պետք է անեմ։ Ինչքան փող կուզես, որ քո լիայան կողնային նկարներից ունենամ։ Եթե իմ դեմքը պտի երևա, շատ շատ, հաստատ տակից դուրս չես գա։ Չէ, ինձ քո դեմքը հեչ պետք չի, ինձ Իրանն է պետք։ Հարց կարող է տեքս կամ գումարի չափ։ Վերջ։ Ես վերջը չի, Ջորջ, սա դեռ սկիզբն է։ Բայց նախապես զգուշացնեմ, որ իմ անունը ոչ միտեղ չի շոշափվել։ Դու հանգիստ եղի, ես իմ անունն էլ եմ մաքուր պահելու։ Ռոբերտը չի կարա իմ հետ սենց վարվի ու ես ամեն ինչը հանգիստ մարսի։ Բայց դու սկսում ես դուրս գալ, Մագուշիկ։ Դու իմ ճաշակով չես, Ջորջ, ավել լավ ջայլամիտ մասին մտածի, որ գլուխը հողի մեջ ա թողել ու չի հասկանում որը որից հետո է։ Դու ավել լավ փողը պատրաստի։ Խելքի մոտ գումարի դեպքում գործարքը արվում է։ Բարի գիշեր։ Ես ցանկանում եմ, որ մեղավորը պատժվի և իմ ուժն ու էներգիան ներդնելու եմ, որպեսի մարդասպան իր կյանքի մնացած տարիները բանտում անցկացնի։ Հիմա ես ձեզ կներկայացնեմ մի քանի տեղեկություններ, որոնք կբացահայտեն այստեղ ներկայացված սուտ պատմությունները։ Did you work at the defendant's office as a secretary? Հարկելի վկա, դուք աշխատում էիք Ռոբերտի մոտ որպես քարտուղարուհի։ Այո, աշխատել եմ։ So, why were you the only person from your colleagues who got invited? Աշխատողներից, ինչու միայն դուք եք հրավիրված այդ երեկո։ Աշխատողներից ես եմ համարվում ընտանիքի ամենամտերիմ ընկերը։ Okay, are you talking about actual facts? Դուք խոսում եք ինչ-որ փաստերից։ Այո, ես ձեզ կներկայացնեմ մի քանի փաստեր, որոնք կհեշտացնեն ձեր գործը։ Let me remind you of something. You can be prosecuted for lying to the court or for fabricating issues in this case. You understand that, right? Հիշեցնեմ, որ դուք կենթարկվեք պատասխանատվության, եթե շեղեք գործի ընթացքը կամ ձեր ներկայացրած փաստերը խանգարի դատին։ Ու ի՞նչ, սենց ամեն գիշեր պետք է կողքի սենյակից հիստերիաներ լսենք։ Լավ էլի մար, սիրտդ լեմպա է։ Էլի լեմպա եմ, բայց իմ տանը իրենց պատճառով անախորժություն ու վեճեր ա սկսվում։ Իմ տան մեջ անախորժություն ու վեճ չի կարա սկսվի, մար, ով ուզում ա լինի։ Նոր են եկել, երեխային թողել Հայաստանում, հասկանում ես էլի։ Հասուն մարդը ինչ-որ բան անելուց առաջ պետք ա հասկանա, չէ, ինչ ա անում։ Ուրեմն Բելան ու Ալեքսը հասուն մարդիկ չեն։ Ինչ նկատի ունես։ Այն, որ իրանք շատ լավ պետք է հասկանային, ինչի դիմաց ինչ գին են վճարում։ Հասկանում եմ, ինչ ես ասում։ Բելան է իր լացուկոցով Ալեքսին խանգարելու է, ու խանգարելու է իրանց կայանալուն այստեղ։ Ես կխոսամ Բելայի հետ։ Ուզում ես ես խոսամ։ Կինը կնոջը ավելի լավ կհասկանա։ Նա չհամոզես, որ ստե վատ է։ $2,000 դնես գրպանները ու տոմս առնես այդ ճամպես։ Ինչքան լավ ես ինչ ճանաչում։ Սիրում եմ քեզ։ Ես էլ քեզ։ Սոկրատիկ,
Բայց խիկող կս չես քնի Սոկրատիկ։ Նա ով է դիր խնամ։